Իրավական մտքի զարգացման վերաբերյալ մեր զրույցը այսօր ավելի պատմական բնույթ կգրի, որովհետև մենք կփորձենք հասկանալ, թե ինչպես առհասարակ ձևավորվեց իրավական միտքը եւ ինչ տարբեր դրսեւորումներ այն ունեցավ եւ որոնք էին այն արմատական առանձնահատկությունները, որ ուներ հին իրավական միտքը։ Կարող ենք ասել, որ հին մարդկային հասարակությունները պրոտո իրավունքի դրսևորումներ միշտ ունեցել են։ Եվ պատահական չի, որ մենք այդ պրոտո իրավական կամ նախաիրավական որոշակի դրսևորումները նկատում ենք շատ ու շատ աղբյուրներում, սկսած գրականությունից, վերջացրած հնագիտական աղբյուրներից։ Օրինակ, այստեղ շատ հետաքրքիր է Իլիականի պատումի մեջ, երբ նկարագրվում է Աքիլլեսի վահանը, որտեղ բազում այլ պատկերների հետ մեկտեղ նկարագրված է դատը։ Եվ շատ մանրամասն հումորես նկարագրում է այդ դատի պատկերը, եւ այդ դատի պատկերը, կարծում եմ, կարելի է շատ բնորոշ համարել հին իրավունքին։ Այսինքն, միշտ դատավարություն, դատ իրականացնելու խնդիր անգամ նախնական հասարակությունները ունեցել են, չնայած դրանք բոլորովին այլ հիմքեր են ունեցել, հետևանքներ են ունեցել եւ այլն, բայց այնուհանդերձ սա կարող ենք համարել իրավական գոյի ամենաառաջին մաքուր ձևերից մեկը, որովհետև իրավական գոյի ունեցել է շատ ձևեր, որոնք ամենևին մաքուր չեն եղել։ Եվ հին իրավունքը էապես շաղախված է եղել առաջին հերթին կրոնական, սկսած Հունաստանից նաև փիլիսոփայական եւ այլ գիտելիքների հետ, եւ մի առանձին իրավական հնագիտություն է պետք, որպեսզի պեղել հանել այն, ինչ որ բուն իրավականն է, եւ այնուհանդերձ անգամ այդ դեպքում այդ բուն իրավականը ամենևին էլ բուն իրավական չէր։ Այսպիսով մենք կարող ենք տեսնել, որ հին հասարակություններում որոշ երևույթներ, որոնք շատ մոտ են եղել մաքուր իրավականին, գոյություն ունեցել են։ Եվ երևի դրանցից ամենակարևորը եղել է հենց դատավարությունը, այսինքն սոցիալական կոնֆլիկտների լուծման մեխանիզմը, որը, կարծում եմ, միշտ է եղել։ Այն ժամանակ, երբ մարդիկ սկսել են ապրել որոշակի խմբերով, սոցիալական կոնֆլիկտների հավանականությունն է եղել, սոցիալական կոնֆլիկտներ են եղել եւ որոշակի դրանց լուծման մեխանիզմներ անհրաժեշտ են եղել։ Եվ ժամանակի ընթացքում, հղկելով այդ մեխանիզմները, մենք արդեն այսօր դրանք դիտխոսավորում ենք դատավարություն, դատ անվանումներով, բայց նրանք այլ են եղել նախկինում, բայց երևույթը գոյություն է ունեցել։ Եվ այսպես այդ դատավարությունը, որպես իրավունքի սկզբնական գոյ, այսպես կարող ենք ձևակերպել, շատ տարբեր նշանակություն ունեն ունեցել այն ժամանակ, երբ դեռևս ձևավորված չեն եղել պարեզբուն իմաստով պետությունները, եւ տարբեր են եղել այն ժամանակ, երբ դրանք ձևավորվել են, ու հատկապես խոսքը վերաբերում է արևելյան բռնապետություններին՝ Եգիպտոս, միջագետքի պետություններ, Չինաստան, նաեւ Հնդկաստան։ Մեր գրավոր աղբյուրները հետաքրքիր ձևով այդ անցումը ցույց են տալիս, եւ արդեն թագավորների գործառույթի իմ կարծիքով ամենահետաքրքիր ձևով ներկայացվում է Աստվածաշնչում։ Աստվածաշնչի 5 կտակարանում, երբ թագավորած առաջին գրքում նկարագրվում է, թե ինչպես է հրեա ժողովուրդը պահանջում իրենց վերջին դատավորից, Սամուելից, թագավոր։ Դիմելով Սամուելին, նրանք պահանջում են հետևյալը. «Թող մեկը թագավորի մեզ, մենք եւս այլ ազգերի նման լինենք։ Թող մեր թագավորը մեզ դատի, մեր արչևից ընթանա եւ մեզ պատերազմի առաջնորդի»։ Այսինքն, այս երեք գործառույթներ, որի սկզբանը կարծենք, թե բնորոշ է եղել բոլոր թագավորներին, եւ դրանց թվում հետաքրքիր ձևով առաջինը հենց նշվում է դատավարության իրավունքը։ Այսինքն, ի սկզբանե բռնապետություններում պետության գլուխը, պետության ղեկավարը դատելու, դատավարություն իրականացնելու, կարծում եմ, սա կարելի է այդպես ձևակերպել, բնական իրավունքի ունեցել, բնական պարտականությունն է ունեցել։ Հին իմ կողմից նշված հասարակություններում իրավունքը իհարկե եղել է շատ տարալուծված, բայց մենք հետաքրքիր աղբյուրներ ևս ունենք այս շրջանի հետ կապված։ Հատկապես հետաքրքիր է, այսպես կոչված իրավաբանները դրանց մասին շատ լավ գիտեն, շատ պատմություններ ունեն այդ արտահայտության հետ, Համուրաբի օրենսգիրքը, որը թերևս ամենահին գտնված աղբյուրն է իրավական, որը ամբողջական է, եւ մեծ քարի վրա սեպագրով արձանագրված են Համուրաբի թագավորի օրենքները, որոնք 18-րդ դարով են թվագրվում մեր թվարկությունից առաջ։ Եվ այս, կարելի ասել, ամբողջական օրենսգիրքը մեզ թույլ է տալիս հետևություն անել ոչ միայն հին միջագետքի մասին, Բաբելոնի մասին, այլ առհասարակ համանման կատեգորիայի մեջ գտնվող
պետությունների մասին։ Իհարկե տարբերություններ եղել են, օրինակ Հնդկաստանում շատ ավելի շեշտադրված է եղել այսպես կոչված կաստայական գործոնը, որը մինչ օրս ի դեպ պահպանվում է, բայց ընդհանուր օրինաչափությունները նույնն են եղել։ Եվ այդ ընդհանուր օրինաչափություններից առաջինն իսկապես այն է, որ իրավականը եւ կրոնականը միախառնված են։ Դրա պատճառներից մեկը թերևս այն էր, որ կրոնական ճանապարհով կամ հավատքի ճանապարհով կամ լրացուցիչ փաստարկման, լրացուցիչ հիմնավորման ենթակա չլինելու այսպես արտաքին աղբյուրով փորձեր կատարվում հեշտ ճանապարհով հիմնավորել իշխանության լեգիտիմությունը, այս տերմինը կարող ենք ժամանակակից տերմինը կիրառել, որը չի եղել իհարկե, բայց լեգիտիմության հիմնավորման խնդիր կար։ Կրոնական ճանապարհով ամրապնդվում էր այն իշխանությունը, որը աշխարհիկ ճանապարհով կարող էր անընդհատ հարցականի տակ դրվել։ Եվ պատահական չէ, որ կրոնական կառույցները եւ պետական կառույցները միախառնված են եղել, միահյուսված են եղել։ Աշխարհիկ կառույցները դատավարությամբ զբաղվել են ավելի քիչ, հատկապես հանրային իրավունքի վերաբերող հարցերով, այսինքն բուն պետություն եւ անհատ հարաբերություններով, իսկ մասնավոր իրավունքի հարցերը, որոնք առավելապես վերաբերել ամուսնություններին, այլ ընտանեկան հարցերին, հնարավոր է նաեւ պայմանագրերին եւ այլ քաղաքացիական նման գործառնություններին, այդ դատավարությունները մոտ են եղել կրոնական, այսպես ասած, իրավունքին։ Կարծում եմ պահպանված են եղել նաեւ համանքային դատարանները որպես դատավարության նախնական դրսևորում։ Այնուհանդերձ այս բազմակիության մեջ առավել մեծ նշանակություն ունեցել են հենց կրոնական դատարանները։ Այս ժամանակահատվածի իրավունքին բնորոշ է դիսկուրսի բացակայությունը, այսպես կարող ենք ձևակերպել, որովհետև չկան պոլեմիկ տեքստեր, չկան իրավական վեճեր, եւ իրավունքի աղբյուրը սովորութային է։ Եվ այն կրոնականությունը պատահական չէ հենց նաեւ այս առումով, որ կրոնականությունը լեգիտիմացնում է նաեւ դարերից եկած արմատավորված սովորութային հարցերը։ Դժվար է ասել, թե ինչու է այդպես ստացվել, որ այսպես արևելյան կոչվածի պարագայում մենք շատ ավելի մեծ կշիռ ունենք սովորութայինի եւ իդրան հակակշիռ արևմտյանի պարագայում այդպիսի մեծ կշիռ չունենք։ Դժվար է ասել, քանի որ երկու գործոններն էլ հատկապես հին դարերում ունեցել են իրենց առավելությունները եւ թերությունները։ Երբ մենք սովորութային իրավունքի մասին ենք խոսում, ապա սովորութային իրավունքը շատ ավելի ամուր է։ Սովորութային իրավունքը շատ ավելի ամուր է, բայց դրա արդյունավետությունը շատ ավելի փոքր է, որովհետև ժամանակն է հնարավոր է, որ փոխվի եւ նոր պայմաններին ադապտացվելու խնդիր առաջանա, եւ սովորութային իրավունքը իր ավանդականությամբ կարող է այդ մարտահրավերներին համապատասխան չլինել։ Մյուս կողմից, երբ մենք փորձում ենք մեզ հարց տալ, թե արդյոք ինչով է, ինչքանով է ճիշտ, որ կառույցները շարունակեն գոյություն ունենալ, ապա այդ դեպքում մենք ունենում ենք ամրության մեջ խնդիրներ, ամրությունը կարող է դժվել, որովհետև նոր կարգավորումը ամենևին մենք վստահ չենք կարող լինել, որ կարդարացնի իրեն, բայց արդյունավետության մեջ կարող ենք շահել, որովհետև ռիսկի գնալով մենք կարող ենք ավելի մեծ օգուտ ունենալ, եւ այս մոդելը ոչ այսօր գործում է, կարծում եմ, բացարձակ եւ շատ ոլորտներում, այսինքն դու կարող ես կամ փոքր ռիսկի գնալ, իմանալով, որ կորուստդ քիչ կլինի, բայց շահումդ եւս քիչ կլինի, եւ կարող ես մեծ ռիսկի գնալ, իմանալով, որ հավանականությունը ավելի մեծ կլինի օգուտ ստանալու, բայց նաեւ կորուստի դեպքում կորուստը եւս մեծ կլինի։ Մյուս գործոնը, որի մասին կուզենայի խոսել, այս շրջանի համար իսկապես կաստայականությունն է, եւ այստեղ շատ ավելի բնորոշ է ոչ թե միջագետքի հասարակությունը, այլ Հնդկաստանի հասարակությունը։ Եվ 4 կաստաներ արդեն դարեր ի վեր հաստատված ունեն շատ առանձնահատուկ իրավական կարգավիճակներ, եւ այդ իրավական կարգավիճակները շատ քանակական բնութագրիչներ ունեն։ Օրինակ հնդկական օրենսգրքում, այսպես կոչված Մանուի օրենքներում, որը եւս ոչ միայն իրավական, այլև կրոնական լուրջ փաստաթուղթ է, այնտեղ շատ հստակ քանակական նիշեր են դրվում, օրինակ 1 բրահմանի ամենաբարձր կաստայի ներկայացուցչի կյանքը հավասար է 4 շատրի կյանքին, այսինքն անձը, որը սպանում է բրահման, նա վճարում է 4 անգամ ավելին, քան շատրի մահանալու դեպքում, որպես երկրորդ կաստա։ Երրորդ կաստայի պարագայում իհարկե շատ ավելի այսպես փոքր է լինում այդ թիվը, այսինքն մենք տեսնում ենք այս ամենը ոչ միայն տեսական, գործնական մակարդակում, այլև շատ մաթեմատիկական դրսևորումներ եք տեսնում։ Խոսքը նաև վերաբերում է, օրինակ, ապացուցողական ուժին,
ում ցուցմունքն է ավելի մեծ կշիռ ունեցող։ Եվ իդեպ սա ոչ միայն սոցիալական, այլև սերային խտրականության մասին մենք կարող ենք խոսել։ Շատ ավելի ուշ արդեն միջին դարերում մենք տեսնում ենք, որ մեկ տղամարդու ցուցմունքը հավասարազոր է լինում օրինակ երկու կնոջ ցուցմունքին եւ այլն։ Այսինքն այս ամեն ինչը քանակական բնութագիր եւս ստանում է։ Եվ կաստայականությունը արմատավորված է հենց այս քանակական հաշվարկային թվային գործոններում, որովհետև եթե հասարակությունը չունի այդ հիմնավորվածությունը, ապա շատ արագ գուցե եւ այդ կաստայականությունը կորցնի իր սոցիալական նշանակությունը, բայց շատ հստակ սոցիալական նշանակություն ունեցող կաստայականության մասին ենք խոսում։ Եվ դա ամրագրվում է, եւ դա հիմնավորվում է նորից էլի այս շրջանի համար կարող ենք հստակ ասել աստվածային կարգադրանքներում եւ դրա հետ մեկտեղ որոշակի պաշտպանիչ մեխանիզմներ եւս սահմանվում են։ Խոսելով հին իրավունքի մասին, մենք կարող ենք ասել, որ իրավաբանության ոլորտում առնվազն մենք ունենք շատ հստակ ջրբաժան։ Այդ ջրբաժանը հռոմեական իրավունքն է։ Հռոմեական իրավունքի դերը, նշանակությունը գերագնահատել ուղղակի հնարավոր չէ։ Եթե փիլիսոփայության մեջ, օրինակ, մենք ջրբաժանը համարում ենք, այս ծաղկունքը համարում ենք հունական մտածողներին կամ հունական շրջանը, իրավունքում դա հստակորեն հռոմեական շրջանն է։ Ճիշտ է, հունականի դերը եւս մեծ է։ Հունական շրջանի նշանակությունը նրանում է, որ փիլիսոփաների մակարդակով սկսեցին հարցումներ արվել եւ հարցականի տակ դրվել շատ լուրջ նաեւ իրավական կանոններ, բայց այդ ամեն ինչը ստացավ իրավական ֆորմալիզմի բնույթ եւ հռոմեական շրջանը մինչ այսօր համարվում է իրավաբանության ոսկեդարը։ Գուցե 20-րդ դարը, 21-րդ դարը եւս դարեր անց այդպեսին համարվի, բայց մենք առնվազն մինչեւ 20-րդ դարը չենք ունեցել այդպիսի ծաղկում իրավական մտքի, այդպիսի պրոդուկտիվություն, ինչքան հռոմեական շրջանում։ Եվ դա պատահական կարծում եմ չէր, որովհետեւ ի տարբերություն այլ կայսրությունների Հռոմը փորձում էր իր իշխանությունը հաստատել, կարծում եմ, իր կողմից հայտնաբերված նոր գործիքով, իրավունքով, որովհետև օրինակ եթե համեմատում ենք Ալեքսանդր Մակեդոնացու ժամանակների հետ, ապա Ալեքսանդր Մակեդոնացու միասնականությունը պահելու միջոցը, կարծում եմ, մշակույթն էր, որպես այդպիսի մշակութային կրոնական գործոնները։ Հռոմեացիները դրան ավելացրեցին իրավական նոր լիցք հաղորդելով այդ միացության ամրությանը։ Սա անգամ կարող ենք համարել լատինական կամ հռոմեական մշակույթի նորարարությունը, երբ տարբեր ծայրերում գտնվող Հռոմի քաղաքացիներ իրենց զգում են միևնույն իրավական օրգանիզմի մաս, այլ ոչ միայն միևնույն մշակութային օրգանիզմի մաս։ Եվ դրա պատճառն այն էր, որ հռոմեացի իրավաբանները սկսեցին մշակել այնպիսի իրավական տեսություններ, սուբյեկտի տեսությունը, կարգավիճակի տեսությունը, նորմատիվ ակտերի տեսությունը եւ այլն բազմաթիվ տեսություններ, որոնք այսօրվա իրավաբանության հիմքն են կազմում եւ գրեթե չեն փոխվել, եւ գրեթե նույն ձեւով այդ դոկտրինները հասել են մինչեւ 20-րդ դար, 21-րդ դար։ Եվ խոսքը վերաբերում է աշխարհի պետությունների, կարելի ասել, ճնշող մեծամասնությանը, որտեղ այս կամ այն կերպով այդ տերմինը օգտագործում են իրավաբանները, ռեցեպցիայի է կամ ընդօրինակման է ենթարկվել հռոմեական իրավունքը։ Իրավական առումով ռենեսանսը կապում են հենց հռոմեական իրավունքի աղբյուրները վերագտնելու, վերաիմաստավորելու, նախ եւ առաջ ընկալելու, հետո նաեւ նոր պայմանների շրջանակներում դրանք օգտագործելու հետ, արդեն առաջին եվրոպական համասարանների պարագայում։ Հռոմեական իրավունքը իրավաբանների համար համարվում է այն նույն բանը, ինչ որ երևի փիլիսոփաների համար հունական փիլիսոփայական միտքն է համարվում։ Հռոմեական իրավունքը իրավաբանների իրավական մտքին տվել է օրենքի ուժ։ 426 թվականին Հուստինիանոս կայսրը 5 իրավաբանների կարծիքներ իրեն նախորդող, երկրորդ դարի, երրորդ դարի 5 իրավաբանների կարծիքներին, իրավական դիրքորոշումներին, իրավական մեկնաբանություններին տվեց օրենքի ուժ, այսպես կոչված հղումների մասին օրենքով։ Եվ այդ 5 իրավաբանների, ոչ միայն այդ 5 իրավաբանների իրավական մտքերին տվեց իրավական ուժ, այլև սահմանեց կանոնների մասին կանոններ, թե ում մոտեցումն է գործում, երբ նրանց միջև կա հակասություն։ Այդ 5 իրավաբաններն են Գայոսը, Ուլպիանոսը, Մոդեստինը, Հուլիոս Պողոսը եւ Պապիանոսը։ Եվ հատուկ այդ օրենքում սահմանված է, որ եթե նրանց միջև կա տարբեր կարծիքներ, ապա մեծամասնության կարծիքն է 5-ից գործում։
Իսկ եթե հավասար են նրանց թիվը, ապա Պապիանոսի դիրքորոշումն է գործում։ Այսինքն շատ հստակ ոչ միայն կանոններն էին սահմանվել, այլև կանոնների մասին կանոնները, թե ինչպես կարող են իրավաբանները դրանցից օգտվել։ Եվ այս հսկայական աշխատանքը, որ կատարվեց կոդիֆիկացնելու այս մարդկանց դիրքորոշումները, կազմեցին այն հսկայածավալ աշխատանքը, որ կոչվում են դիգեստներ, մինչև հիմա մեզ հասել են Հուստինիանոսի դիգեստներ անվանումով, տասնյակ ու տասնյակ գրքեր, որոնք տարբեր հարցերի հետ կապված, տարբեր իրավիճակների հետ կապված արտացոլում են իրավաբանների դիրքորոշումները։ Այսօրվա իրավաբանության քարտեզը, որ մենք ուսումնասիրենք, կտեսնենք, որ բացի անգլիական երկրներից կամ անգլիական մշակույթի երկրներից, որտեղ ուղիղ ձևով հռոմեական իրավունքի ռեցեպցիա կամ ընդօրինակում երբեք չի եղել, մյուս բացառությունը կարող ենք համարել նաև արաբական աշխարհը։ Արաբական աշխարհը, որտեղ իրենց առանձնահատկությունները կան եւ այլն։ Մնացած աշխարհը ընդունված է համարել կամ կոնտինենտալ իրավունքի երկրներ կամ ռոմանա-գերմանական իրավունքի երկրներ։ Եվ դրանց հիմքը, դրանց աղբյուրը հռոմեականն է։ Դուք չեք գտնի, օրինակ Հայաստանում, որը շատ ոչ անմիջական կապի մեջ է այսօր հռոմեական իրավունքի հետ գտնվում, դուք չեք գտնի որևէ իրավաբանի հայաստանյան, որ երբևէ որևէ միտք օգտագործած չլինի, որ հռոմեական իրավունքից է գալիս։ Հռոմեական իրավունքը իրավունքի ոսկեդարն էր։